Ողջունում եմ գործարալիքին միացած լսողներին եւ դիտողներին։ Սա Թարմ ուղեղով զրույցն է եւ այսօր մեր տաղավարում հետաքրքիր եւ մի հրաշալի հյուր ունեմ՝ ռեժիսոր Ռուբեն Բաբայանն է։ Ողջույն, պարոն Բաբայան։ Բարև ձեզ, այդ խոսքերից հետո ես կարող եմ արդեն վեր կենալ գնալ։ Ամեն ինչ դեռ նոր է սկսվում, որովհետեւ ձեզ հետ զրույցները միշտ հետաքրքիր են, ուսուցողական եւ ես վստահ եմ, որ այս անգամ էլ այդպիսին են լինելու։ Նորություն կա, թատրոնի դիմաց տեղադրվեց Մանանյանի Արցանը, որը այսպես նոր շունչ բերեց կարծես ես թե Երևանին։ Գաղափարը, եթե չեմ սխալվում, հենց ձերն է։ Ինչպես որոշեցիք, որ պիտի այս Արցանը լինի Երևանում եւ թատրոնի մոտ։ Այ սկսենք նրանից, որ Երևան Մանարյանը իմ ուսուցիչն է իրականում, որ ինձ դաս չի տվել, բայց մենք 40 տարի ընկերություն ենք արել, չնայած շատ մեծ է տարբերությունը տարիքային։ Եվ իրականում ինչ է թատրոնը, ես հասկացել եմ իր շնորհիվ։ Մանարյանը նաև այն անձնավորությունն էր, որ իր մեջ կարողացավ կենտրոնացնել մեծ արվեստագետ, մտավորական և քաղաքացի։ Ես քիչ նման մարդիկ գիտեմ, երևի Հովհաննես Թումանյանը։ Մանարյանը նաև այն մարդն էր, որը թատրոնը լուրջ հանեց միջազգային ասպարեզ։ Երբեք չեմ բարձրաձայնել մի թեմա, բայց Մանարյանը նաև այն մարդն էր, ում թատրոնը ժամանակին նեղացրեց, և Մանարյանը գնաց թատրոնից։ Պարտքսեի համարում Մանարյանին վերադարձնել թատրոն։ Այս տարի 100-ամյակն էր նշվում Մանարյանի, և կարծում եմ սա լավագույն առիթն էր փորձել Մանարյանի արձանով տալ այն քաղաքին մեր, ինչը նա տալիս էր կենդանության օրոք՝ ժպիտ, ուրախություն, լույս։ Եվ չնայած գաղափարիմներ, բայց կարծում եմ փայլուն իրագործեց քանդակագործ Արմեն Վարդանյանը։ Ինչքան ժամանակում է քանդակը այսպես կերտվել։ Դե գաղափարը ծնվեց վաղուց, երևի արդեն լինի մոտ մի երկու տարի կամ տարի ու կես, քանի որ Արմեն Վարդանյան պրոֆեսիոնալ քանդակագործ է, նա չսկսեց սպասել, երբ կիջնեն գումարները և այլն, և այն ինչ որ հնարավոր էր անել մինչ այդ պայմանագիրը, այդ բյուրոկրատական ճանապարհը, որ անցնում են, նա արեց, և իրականում իհարկե նա մակետը պատրաստել մեկ տարի առաջ, երբ ես տեսա, այցելեց իր արվեստանոց, դիմ շատ դուր եկավ, և ուրեմն արդեն մոտ մեկ ամիս առաջ, մեկ երկու ամիս առաջ սկսեցին դուրման աշխատանքները, որ էլ շատ բարդ պրոցես է, բայց գործ ունենք մասնագետների հետ, և երբ ես այսօր նայում եմ, թե քանի մարդ է կանգնում, նկարվում, արդանում, իսկ երեխաները ընդհանրապես մեղուների նման ամբողջ արձանը կարողանում են գրավել, ես հասկանում եմ, որ արձան իր դերը կատարում է։ Այո, այսպես տպավորություն է, որ բոլորը սպասում էին այս արձանը երբ է լինելու, այսպես մեծ ոգևորությամբ գալիս են տեսնելու, ուսումնասիրելու, առանց տարիքի նույնիսկ։ Այո, և կարծում եմ նաև տեղը շատ օրգանական եղավ, որտեղ մի կողմից ուրեմն մեր հայտնի Զանգն է, Արցան դիմաց հենց գահը, որտեղ էլի մարդիկ սիրում են նկարվել, և մի քիչ այն կողմ, ուրեմն այն պատուհանը, որտեղից ակրորն է դուրս գալիս, կամ պետք է դուրս գա, ամենան դեպս հուսով եմ, որ մյուս տարի արդեն կդուրս գա և կկանչի ամեն ներկայացումից առաջ։ Պարոն Բաբայան, եթերից առաջ մի հետաքրքիր բան ասացիք, որ քաղաքները այսպես ուրախ արցանների կարիք ունեն, երջանիկ արցանների, և եթե իսկապես նայում ենք Երևանին, Երևանում այդ արցանները շատ քիչ են ու հազվադեպ հանդիպող, ու արձագանքներն էլ միշտ այնպես չի, որ լավն են լինում հանրության կողմից, ինչու մենք կարիք ունենք դրա, և ինչու չեն ստեղծվել մինչ օրս նման արցաններ։ Շնորհակալություն։ Գիտեք, ես կարծում եմ, որ նման արձաններ և ստեղծվել են, և կստեղծվեն, եթե իրենց կարիքը լինի, պահանջարկը լինի։ Ցավոք սրտի մեր մոտ տարածված է մահարձանների արժեք, արժևորում։
Մեզ թվում է, որ լավագույն հիշողությունը մարդու հանդեպ դա մահարձանն է։ Բերեմ մի հասարակ օրինակ, հա։ Կենսախինդ լույսով լցված ազնվորություն, Ավետիք Իսահակյան, իր պոեզիայով, իր ամեն ինչով, ինչ արձանենք դրել, ծեր մարդ, պայտը ձեռքին, այնպիսի տպավորությունը, որ Ավետիք Իսահակյան ամբողջ կյանքում, ով է ասում, որ արձանը պետք է մարդու վերջին պահը միայն արձանագրի։ Կյանքի վերջին փուլը։ Հա, դա երևի մահարձանի համար է սազական, բայց ոչ քաղաքի, ոչ պոետի, կամ Վահրամ Փափազյան, մարդ թատրոն, որի միայն մուտքը բեմ արդեն ներկայացնում էր թատրոնը, մի կիսանդրի է դրված Կոմիտաս Փափազյան անկյունում, որը ոչ մի բանով չի ընդգծում, որ նա եղել է արտիստ, որ նա խաղացել է Կոմեդի Ֆրանսեզում, հա։ Ու չի էլ գրավում արձան։ Չի գրավում արձան, ոչ մեկի, թե ինչ իրեն արձան դրվեր, ինչ որ մի հասարակ մարդու, ես կարծում եմ, երբ հասարակության մեջ կենտրոնանա որպես արժեքային համակարգ ապրելու ցանկությունը, ապրելը և կյանքը մեծարելու, իսկ կյանքը դա հումոր է, կյանքը դա ժպիտ է, մենք տխրում ենք գերեզմանատան, մենք ժպտում ենք, երբ շպվում ենք մարդկանց հետ, մեր ծանոթների հետ, նույնիսկ անծանոթների հետ, ծայլ է շատ կարևոր, ծայլ է մշակույթ, հանդիպել անծանոթ մարդուն և պարզապես ժպտալ իրեն, կամ եթե մի քիչ երկար է նայում քո վրա, բարևել, ինչ ահավոր բան, ահավոր բան չի, լավ է, և քո տրամադրությունը կբարձրանա իրեն։ Ես կարծում եմ, որ մենք պետք է փորձենք այնպես անել, որպեսզի բարձրանա մարդկանց տրամադրությունը դեպի լավը, ընդ որում չսպասենք, որ մեզ հետ այդպես վարվեն, հա, մենք այդպես վարվենք, մենք փորձենք այդ լույս, այդ բարձր տրամադրությունը տարածել։ Կարծես թե վերջին տարիներին, երևի մենք այս հարցը ևս մեկ անգամ քննարկել ենք, ամոթի նման է դա դարձել, հումոր անել, երջանիկ զգալ, երջանիկ ապրել, միշտ այսպես խուսափողական մոտեցում է երջանկության հանդեպ, ոնց այդ կարծրատիպն էլ կոտրենք, պարոն Բաբայան, իսկապես երևի մարդիկ ունեն դրա կարիքը, բայց այդ վախն ու այդ քարակուսիները կան ամեն դեպքում, որոնք սահմանափակում են։ Ես չեմ կարող հիմա բառացիորեն մեջ բերել Թումանյանի տողերը, բայց նա մոտորապես այս միտքն էր արտահայտում, որ զարմանալի ժողովուրդ ենք, մի փոքր ակնթարթ տված մեզ կյանքը տխուր ենք անցկացնում, փոխանակ, ուրախանանք, որ կա արև, կան ընկերներ, կա կյանք, կյանքը արդեն մեծ հումոր է իրական, եթե ճիշտ ես նայում, հումորը աստվածային հատկություն է, կենդանական աշխարհում հումորի զգացողություն ունի միայն մարդ, ուրեմն մեզ իվերուստ տրվել է դա, որպես ինչ, որպես ապրելու հնարավորություն։ Ես կարծում եմ, դրա մասին բազմից ասել եմ, մենք ամաչում ենք, այո, կիսվել մեր, ես չէ ասի երջանկության, որտև երջանկությունը ընդհանրապես ակնթարթային, հա, հասկացողությունը, բայց լավ տրամադրությամբ, նայեք, մենք հանգիստ կիսվում ենք նրանով, որ մենք դե յոլա ենք տանում մեզ կյանքը, դե մի կերպ, դե վատ, դե բան, և համարում ենք, որ դա նորմալ է փոխանցել ուրիշին քո այդ տրամադրությունը, և ամաչում եք ասել, որ ես լավ եմ, ամաչում ենք լավ լինելուց, իսկ ինչ ենք մենք պատկերացնում լավի մեջ, գուցե այն, որ մենք ապրում ենք լավ է, գուցե այն, որ մենք կգնահատենք կյանքը, նաև կփոխի մեր վերաբերմունք ամեն ինչի հանդեպ, գուցե այն բոլոր փորձանքները, որ գալիս են տարիներ շարունակ և սենց ներծծվում են մեր մեջ, գուցե նրանից է, որ մենք չափից շատ արժևորում ենք մահը, իսկ են ինչ որ արժևորում ես, դա էլ գալիս, նայք, հիմա վերջերս հա խոսվում է, հա,
օր ներկի փոփոխության մասին ինչ-որ խոսքեր են ուզում փոխել եւ այլն անիմաստ բան, ինձ թվում է, որտեւ ինչքան էլ խոսքերը չփոխես, միայն էությունը մնում է նույնը։ Բայց մտածում ես, լավ, 18 թվականին ստեղծվում է Հայաստանի Հանրապետությունը, հա՞։ 1001-ից հետո նոր ստեղծվում է պետություն։ Եվ վերցնում եք մի տեքստ, որտեղ թշվառ ատերը բնութագրվում քո երկիրը, և մահը բերվում է որպես մեծագույն արժեք։ Ես սա չեմ ասում որովե մեկին մեղադրելով կուսակցության և այլն և բացարձակապես, բայց այդ նորածնի երեխայի անունը դնես մահ, պատկերացնում ենք նման բան, բայց դա ենք մենք արել, կամ թշվառ անտեր։ Դա ուղիղ արտացոլվել է մեր կյանքի։ Իհարկե, ուրեմն և դա նորմալ է ընդունվել։ Ուրեմն խնդիրը ոչ թե նրա մեջ է, թե ինչ-որ մեկը բերում է այս հորդներկը կամ այս հորդներկը, դա չէ։ Մեր գիտակցության մեջ է, որպես մարդ, մենք ինչ ենք նախընտրում, կյանք ենք նախընտրում, թե մահ ենք նախընտրում։ Մենք կարող ենք ասել, որ այս կյանքը ինչ հրաշք բան է, որտեղ մահ ունի միայն մի արժևորում, եթե կարելի այդպես ասել, հանուն կյանքի։ Մահը հանուն մահի չի կարող լինել։ Իսկ մենք այնքան ենք արժևորել մահը, որ մենք արդեն գերեզմանատներն ենք դարձում դերական բեմ։ Մենք չենք բավարարվում, որ դա գերեզմանատուն է, որ դա, ասենք, թե նույն եռաբլուրը մեր հայտարարությունն է։ Բոլորիս մենք միշտ ման ենք գալիս, թե ով է մեղավոր, բոլորս, միջև մենք չփոխենք մեր մոտեցումը, որ կյանք ավելի կարևոր է, քան մահը, մահը միշտ կգա մեզ մոտ։ Իսկ ո՞նց վերաբերվել հեռացողներին, մահվանը, առհասարակ ինչ վերաբերմունք ցույց տալ, որպեսզի մարդիկ չմտածեն, որ մենք արժեզրկում ենք այդ ամենը, անգամ որ մահը եղել է հանուն կյանքի, ինչպես արժևորել դա զոհ չգնալով մահվանը։ Այնայք, թե ճիշտ բան ասել եք, մահը եղել է հանուն կյանքի, արժևորել այդ մահը կարելի է միայն ապացուցելու, որ կա կյանք, որ դուք ապրում եք, անկախ ամեն ինչից։ Հակառակ դեպքում մահը դառնում է անիմաստ, եթե մենք չենք ապրում, եթե մենք երեխաներ չենք բերում, եթե մենք ինչ-որ բան չենք կառուցում, երբ որ մենք չենք զարգացում, եթե մենք միայն ողբում ենք, սա նշանակում է մահը հաղթեց մեզ։ Իրականում գուցե մի քիչ տեղափոխվում եմ մի ոլորտ, որտեղ այդքան էլ ուժեղ չեմ փիլիսոփայություն, բայց նայեք, մահը անխուսափելի է, չէ՞։ Այո, բայց կյանքը հրաշք է, և եթե դու կարողանում ես հասկանալ, որ սա անխուսափելի է, անկախ նրանից երբ է գալիս, բայց այս սա է ամենակարևորը, այս մահը դառնում է իմաստավորված, որտեվ այս մահը, ինչպես ասեմ, մի շղթայի օղակ է, իսկ շղթան կյանք է, իսկ օղակը փոքր է, մեր կյանքն է, այս օրվանից մինչև այս օրվան օղակ, բայց շղթան անվերջանալի է, եթե մենք հասկանում ենք այս օղակի կարևորությունը, որ մենք փոխանցում ենք այդ կյանքը, փոխանցում ենք մեր մահով, մենք ամրապնդում ենք միևնույն կյանքը։ Հայ ազգի մոտ է այդպես հիմնականում այդ արմատացած, տեսեք, հայերը հաճախ այսպես շատ տրագեդիկ են, նյութեր տարածելիս անգամ աշխատում են այդպես վատ ինֆորմացիա տարածել ու շատ տարածում է գտնում դժբախտ պատահարներ, սիրում են հետևել նման իրադարձությունների, դա ինչու է այդպես, պարոն Բաբայան, այ մահվանից ենք խոսում ու բնավորություն է ձևավորվել հայ ազգի մոտ, թե բնավորություն են ձևավորել, ո՞նց է դա տեղի ունեցել։ Ես չեմ կարծում, որ ասեմ, Աստված հատուկ վատ ուշադրություննա դարձրել հայերին ստեղծելուց, ոչ, երևի մնացած բոլոր վատ բաները դա մեր ինքնուրույն ձեռքբերովի բաներ են, լույսա, չէ, կյանք, ուզում եք հավատացյալ եղեք, ուզում եք հավատացյալ մի եղեք, ուզում եք հավատացեք արևին, Աստծուն, և նա լույսա, կյանքը լույս է։ Ինչու է այդպես,
իրականում սենց ասեմ, խոստովանել, որ դու ուրախ ես ու երջանիկ ես, կարող է միայն ազատ մարդը։ Ստրուկը վախենում է։ Ստրուկը մշտապես ասում է, որ ես խեղճ եմ, որպես ինձ խղճան, որտև երբեք Տերը չի ասի ես խեղճ եմ։ Նայեք, մեր կենցաղի մեջ շատ տարածված արտահայտություն, շատ տարածված, բոլոր կողմերից։ Մեկը չկա այս խեղճ ժողովրդի մասին մտածի, ինչու խեղճ, եղբայր, ինչու խեղճ, ինչու ես միանգամից պիտակավորում մի ամբողջ ժողովուրդ այդ խեղճ պիտակով, և ներկայացնում ես դա որպես մեծագույն արժեք, հա, որ ժողովուրդը խեղճ է, ու վերաբերմունք մեծագույն, հա, ժողովուրդը խեղճ չի, որտեղ ժողովուրդը ես, դու ինքն է, հենց որ սկսում ես բաժանել մարդկանց, հենց որ ասում ես դու խեղճ ես, կարող է վիրավորվի, բայց որպես ընդհանրություն ժողովուրդ, այո, դա լավ է, բայց դա մենք խեղճ ենք, և սրանից գալիս է շատ ու շատ հարցեր, եթե մենք խեղճ ենք, դա նշանակում է մեզ Տեր է պետք, դա նշանակում է գնանք ինչ-որ մեկի առաջ չոքենք, ասենք արի մեզ Տեր կանգնի, հետո սկսում ենք բողոքել, որ լավ տիրություն չի արել մեզ, եկեք ուրիշի առաջ չոքենք, թող ուրիշը մեզ տիրություն անի, մի հատ բարձացի կանգնի ոտկերին մեջքդ ուղի, ու դու կտեսնես, որ դու ձեռ կբերես ընկերներ, այլ ոչ թե Տերեր։ Եվ իրականում երևի բարդ է այդ ընկեր ձեռք բերելը, քան Տեր ձեռք բերելը, ու կարծես թե հայ ազգի համար դա սովորական է դարձել, ավելի հեշտ տարբերակով գնալ, հեշտ ճանապարով, գուցե ինչ-որ դժվարություններ կան, բայց Տեր ունենալ ու մտածել, որ ինչ-որ մի պահի դու հանգիստ ես, իրեն քո փոխարեն ամեն ինչ կանեն, ավելի հեշտ է, այդ կարծրատիպային մտածելակերպից էլ պիտի չէ դուրս գանք։ Ես կարծում շատ կարևոր համատություն արեց, մենք ինչպես ենք ընկերություն անում, հա, մենք հասկանում ենք, որ մեր ընկերը դա ուրիշ մարդը, լրիվ նույն է, չի ինչ-որ մենք, մենք փորձում ենք իրեն հասկանալ, մենք փորձում ենք, որ ինքը մեզ հասկանա, մենք ինչ-որ բաներ ներում ենք իրեն, մենք փորձում ենք, որ ինքը ինչ-որ բաներ ների մեզ, հա, կոմպրոմիսի ենք գնում, տիրոջ հետ հարաբերություններ ուրիշ է, դու խնդրողի դերում ես, ասպես ես քեզ կհարմարվեմ, բայց իմ համար էլ մի բան արա, կանի թե չի անի, դա տիրոջ իրավունքն է, և ցանկությունն է, և կանի իհարկե այնպես, ինչպես նա է գտնում նպատակահարմար, որովհետև մեր հարաբերությունները ոչ թե ուղղահայացի վրա են, ոչ թե սենց են կառուցում, այլ ուղղահայացի վրա են կառուցում, ինքը վերևը ես ներքևում, ընկերոջ հետ ուրիշ է, մենք կարող ենք ընկերություն անել շատ տարբեր, նույնիսկ սոցիալական վիճակում լինելով, ընկերությունը դա հարաբերությունների ազնվությունն է։ Իսկ լինում է պետությունների միջև ընկերություն, կարծում եք։ Կարծում եմ ոչ թե ընկերություն է լինում, այլ շահեկան հարաբերություններ են լինում, հենայք հիմա բոլորը քննարկում են, որ Միացյալ Նահանգներում տեղի ունեցել ընտրություններ, գալիս է նոր պրեզիդենտ, վայ ոնց կլինի, ոնց մեզ կնայի, լավ կնայի, վատ կնայի, ոչ, գալիս է մի մարդ, որը արդեն 4 տարի եղել է, և ապացուցել է, որ նա ունի գործարարի մոտեցում ամեն ինչի հանդեպ, ժամանակին նա առաջարկել է Հայաստանին մտնել իր գործարքի մեջ, երբ որ Բոլտոնը եկել էր և առաջարկում էր ուրեմն համապատասխան հարաբերություններ, մենք մերժեցինք, որտեղ մենք ունեինք, այսպես ասած, ուրիշ դաշնակից, որը պես պետք է պաշտպաներ բոլոր պարագաներով, հիմա նորից գալիս է նա, և կարծում եմ ոչ թե պետք է նստել սպասել, թե ինչ առաջարկությունով, հա, նա կուղարկի ինչ գործարքի առա, այլ մտածել, թե մենք ինչ կարող ենք առաջարկել, կարող ենք առաջարկել, թե պետք է սպասենք, որ մեզ առաջարկեն, գուցե ավելի ճիշտ է նախաձեռնությունը մենք դրսևորենք, որտեղ լինելու է, իրական պիտի դադարել այդ գոռոզ մտածելակերպից, մեր մոտ այդ շատ ընդունված է, չէ, հայերը այսպես գոռոզություն ունեն իրենց ներսում, եթե ես չեմ սխալվում, առաջին քայլն անելու անգամ, եթե այսպես նայենք քաղաքական դաշտում են, միշտ հայերը այսպես այլ կերպ են վերաբերում հարցերին, նկատել եք դուք, հա, հա, եթե թույլ տաս մի բան ասեմ, գիտես, զարմանալի է, բայց գոռոզությունը խեղճության նշան է, երևի
Հա, մեկը մյուսի հետ շատ կապված է։ Սկզբից գորուզ է, հետո խեղճանում։ Կոտրվում։ Մարդիկ էլ են այդպես։ Իսկ նրանք, ովքեր հավասար են վերաբերում ամեն ինչին, հա, նորմալ, սթափ, չեն գորոզանում ուրիշի վրա, չեն փորձում ստրկացնել ինչ-որ մեկին, իրենք էլ ստրուկ չեն դառնում։ Սա պարզ ճշմարտությունը, հա, ասում էին դեռ, չեմ հիշում, հին փիլիսոփաներից ով էր ասում, որ ստրուկը չի երազում ազատության մասին, երազում է ստրուկ ունենալու մասին։ Սայլա գորոզության, չէ, ինչ-որ չապանիշ։ Ուրեմը գորոզություն ու խեղճությունը դա մի մեդալի երկու կողմն է։ Ազատ մարդը գորոզ չի։ Ազատ մարդը չի նեղվում նրանից, որ դիմացինը ևս ազատ է։ Եվ դրանով իսկ ամրապնդում է իր ազատությունը, որտեղ սեփական ազատությունը կարելի ամրապնդել միայն այն ժամանակ, երբ հարգում ես դիմացինիդ ազատությունը։ Ինչ է կարծում, պարոն Բաբայան, այսօր աշխարհը ավելի գնում է դեպի ազատություն, թե ամեն ինչ այսպես գլխի վրա շուռ է գալիս, դեպի անազատություն, անազատների երկիր, դեպի գոռոզություն, ինչպես ասացիք։ Լավ հարց։ Որտեվ կարծում եմ չկա միանշանակ պատասխան։ Նայեք, չի կարելի ասել, որ ամբողջ աշխարհը գնում է մի ուղությունով։ Բայց մենք տեսնում ենք այսօր շատ կոնկրետ բաժանում, հա, երկրներ, որոնք գնում են դեպի անազատություն և համարում են, որ դա շահեկան է, հասարակություններ, որոնք ևս համարում են, որ դա ճիշտ է։ Բերեմ նույնիսկ մեր պատմություն, հա, 44-ով պատերազմը։ Շատ զարմանալի բան տեղի ունեցավ հասարակության մտածողության մեջ և մեր և ադրբեջանցիների։ Ադրբեջանցիները սկսեցին ասել, ո՞մա պետք է ազատությունը, ժողովրդավարությունը։ Երբ մենք ժողովրդավար էինք, մենք կորցրեցինք Ղարաբաղը և տարածքները, հիմա մենք միապետություն ենք, բռնակալություն ենք, այսպես ասած, իրադասական ձևով, բայց հաղթած։ Նույն բանը ասում է Հայաստանի հասարակության մի մասը, հա, ո՞մա պետք է ժողովրդավարությունը, եթե մենք պարտված ենք։ Եվ նման հոգեբանության հիմա իրականանում է շատ և շատ երկրներում, նաև եվրոպական երկրներում, նաև Միացյալ Նահանգների ընտրությունների ժամանակա հաղթում ես բանը։ Ես կարծում եմ, որ ժողովրդավարությունը պետք է ապացուցի, որ նա թույլ չէ։ Հակառակ դեպքում թեքումը դեպի այս կողմ կլինի ահավոր, որտեղ ուզած բռնակալություն վերջ-վերջո անդրադառնում է սեփական ժողովրդի դեմ։ Բռնակալը դառնում է առաջին հերթին սեփական ժողովրդի դահիճ։ Սա աքսիոմա է։ Երբ որ ավարտվում է, այսպես ասած, աշխարհի բաժանումը։ Թատրոնից սկսեցինք և հաղորդումը շուտով ավարտին կմոտենա, ես ուզում եմ կրկին վերադառնանք այդ թեմային, ասացիք, որ նոր ներկայացում է եղել, կպատմեք ներկայացման մասին, ինչ ներկայացում էր և ինչպես ընդունվեց։ Մի քիչ դժվար է ասել, որտև այդքան էլ չեմ սիրում սեփական բեմադրությունների մասին խոսել, պարզապես մի փոքրիկ պատմություն։ Բեմադրվել է Երվանդ Մանարանի պիեսը, Հարուստ ու Խաղալիք, որը գրվել է մոտ 40 տարի առաջ, նույնիսկ ավել։ Եթե չեմ սխալվում, սա իր միակ օրիգինալ պիեսն է, որտեվ միջև այդ բոլոր գրած կամ կինոսցենարները կամ պիեսները, նրանք եղել են ուրեմն բեմականացումներ տարբեր գործերի։ Բեմադրել եմ ես, մի փոքրիկ պատմություն է, գողտրիք, ինչպես երեխան մոռանում է կենդանաբանական այգում իր խաղալիքը, և երեք կերպար խաղալիքը, վանդակի մեջ արյուծը և ուրեմն մկնիկը, հարաբերություններ, կրկեսային տեսարաններ, բայց ամենակարևորը ես մի քիչ փոխել եմ ֆինալը, կարծում եմ Երվանդ Մանարյանը դեմ չէր լինի, որտեվ եթե իր պիեսում խաղալիքը տեղափոխվում է ուրիշ կենդանու մոտ, որպեսզի իրեն հետել երկի, երջանկացնի մարաբույի մոտ, մեր ներկայացման մեջ խաղալիքը այդքան է ոգևորում և բերում լավ հուշերի արյուծին, որ արյուծը ուզում է
ազատվել, քանդում է քանդակը եւ փախչում է հայրենիք Աֆրիկա։ Ավարտը շատ հետաքրքիր ու այսպես հետաքրքիր է ստացվել։ Ինչպես ընկալեց հանդիսատես, ինչպես ընդունեց։ Լավ, տափարություններով առավել եւս այդ վերջի թռիչքը, երբ որ արյուց ուրեմն գնում է դեպի ան տափարությունով ընտրվում, շատ ակտիվ ներկայացումը 3 մասից է, կարծես թե առաջի գործողությունը դա ֆենս էքսպոզիցիան է, երկրորդը մի քիչ ավելի զվարճալի եւ այլն եւ այլ, երրորդը ավելի լիրիկական հուշեր եւ նույնիսկ արյուծը պարաբանելով ազատությունը շնորհակալություն է հայտնում Ֆայլակին, Ֆայլակ շնորհակալություն, ես ազատ եմ, որտեւ այդ մանկությունը ազատություն է, երեխաները ազատ են, մենք ասում ենք երեխաները անկասկանդ են, ես են անմիջական են, որտեւ ազատ են, նրանք դեռ ես բերի տակ չեն, այո, այդ հետո ենք մենք, ես միշտ ասել եմ, որ մեծահասակները նրանք փչացած երեխաներն են, իրական։ Հրաշալի խոսքեր, պարոն Բաբայան, շնորհակալ եմ լավ զրույցի համար, հուսով եմ, որ շարունակական կլինեն մեր հետաքրքիր զրույցները, ես կաշխատեմ ամեն դեպքում այնպես անել, որ ավելի հաճախական լինեն։ Մեզ լսողներին և դիտողներին հիշեցնեմ, որ գործարար ալիքի եթերում թարմ ուղեղով զրույցներ և մեր տաղավարում էր ռեժիսոր Ռուբեն Բաբայանը։ Կհանդիպենք։